Շնորհակալ եմ, որ արձագանքեցիք մեր հրավերին եւ մասնակցում եք եկել եք այս հրատապ ասորիսը լուսաբանելուն։ Մի քանի շաբաթ առաջ վերջերս մենք հայտարարեցինք, որ գործարկում ենք թեժգիծ։ Եվ թեժգծի նպատակն էր, որպեսզի հավաքագրենք փաստեր ընտրական գործընթացին քաղաքացիների մասնակցության սպառնալիքների դեպքերը վերհանելու, փաստերը արձանագրելու եւ նաեւ մեր քաղաքացիներին պաշտպանելու համար։ Ու պետք է ասեմ, որ դա թեժգիծը գործարկեցինք այն բանից հետո, երբ վախեցնելու եւ մարդկանց սպառնալու դեպքերը սկսեցին դառնալ համատարած, ու գործարկելուց հետո մենք սկսեցինք ստանալ ահազանգեր։ Եվ պետք է ասեմ, որոշ հրապարակումներ արել ենք, իսկ այսօր ես կհրապարակեմ ձայնագրություն, որտեղ բացահայտ երևում է, թե ինչպես են պարտադրում ուսանողների մասնակցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական քարոզարշավին։ Խոսքը վերաբերում է Արմավիրի տարածաշրջանային պետական քոլեջին։ Հիմա ես միացնեմ եւ հետո նաեւ կպարզաբանեմ։ Ինչու՞ չէ, համերգը կվայելեք, կդիտեք, լավ ժամանակ անցկացնեք, ուղղակի չգիտեմ ինչն է պատճառը, բայց նաև հանձնարարված է, որ մաքսիմալ շատ լինեք։ Դրա համար է հանձնարարված, որ բոլորիս ներկայությունը պարտադիր լինի։ Հիմա այս ձայնագրության կեսից ուսանողները հարցնում են եւ ասում են, որ գիտենք, որ Փաշինյանն է գալու եւ այստեղից նորից էլի շարունակում է այս դասախոսը, նաեւ կասեմ նրա մասին, թե նա ով է։ Ակտին ջան, ես էլ շատ բան գիտեմ։ Եկեք չքաղաքականացնենք, ավելորդ ոչինչ չգրենք։ Ասվել է, գնում ենք հրապարակ։ Եղավ։ Իտալի ջան, որտեղ երբ գնա, չգնա, ժամը 5-ին հրապարակ, ինչքան դժվար նկարեցիք, ինչ-որ ասեցի։ Ասում եմ մի քաղաքականացկեք, ոչինչ ավելորդ բաներ մի գրեք։ Իմ ու ձեր քննարկելունը չի գալիս, ուղղա գնում, ինչ ամ հասկացանք։ Գիտեք, ձեր մեջ ես ասում եմ մի քաղաքականացկեք, մի քննարկեք, դուք նորից շարունակում եք գրել, թե ու որտեղ երբ է գնում։ Ուրեմն այս կինը ես պետք է ասեմ, որ մենք բնականաբար պաշտպանված ենք պահում այն մարդկանց, ովքեր մեզ դիմում են, իհարկե համապատասխան մարմիններին մենք կներկայացնենք համապատասխան հաղորդումները, բայց կոնկրետ այս կինը բացի դասախոս լինելուց նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցության հավաքանու անդամ է Արմավիրի ու նաև ձեռքի հետ էլ զբաղվում է այս հանցավոր գործունեությամբ։ Տեսեք, մենք ինչ է այս ամենը ցույց տալիս։ Նախ ցույց է տալիս, որ մենք գործ ունենք մեծ հանցավոր սխեմայի հետ, որը վերաբերում է, որը նպատակ ունի մեր քաղաքացիներին ստիպել հարկադրել, մասնակցել իշխող քաղաքական կուսակցության հավաքներին, այստեղ տեղի է ունենում բացահայտ պետական ռեսուրսի չարաշահում, պետության հարկադրանքի լծակները օգտագործվում են քաղաքացիներին ստիպել աջակցել իշխող կուսակցությանը,
Պետության հարկադրանքի լծակները օգտագործվում են ընդդիմությանը եւ նրանց աջակիցներին ճնշելու ահաբեկելու համար, հարկադրական լծակներով նաեւ քաղաքացիներին ձերբակալելով ընդդիմության նկատմամբ ճնշումներ են գործադրում եւ նաեւ լուծում են գտել սխեման ինչպես է աշխատում, վերևից ճնշում են տնօրենների, ուսուցիչների, մանկավարժների նկատմամբ, հետո իրենք մեջից չոր դուրս գալու համար ծառայողական քննություններ են իբր թե նշանակում, պատասխանատվություն են ենթարկում, բայց տակը մնում է, նրանց դերակատարությունը ստացվում է որևէ անգամ չի քննարկվում։ Սա նաև տեսակ այս ձայնագրությունը ինչ է ենթադրում, որ ինչ է նշանակում, որ կրթական հաստատությունների ղեկավարները, կրթական հաստատությունների աշխատակիցները ուղիղ ներգրավված են այս հանցավոր process-ի մեջ եւ պետք է ասեմ նաեւ որ մարդկանց էլ այստեղից ակնհայտ է վերաբերում են որպես ուղղակի գլխականակ։ Մենք տեսնում ենք ակնհայտ է այստեղից երևում, որ սա եւս մեկ անգամ նշանակում է, որ Հայաստանում ստացվել է այսօր այնպես, որ մարդը արժեք չունի ընդհանրապես։ Հիմա ինչ է նաեւ որն է հարցադրումը։ Այն իրավիճակը, ինչ որ այսօր ստեղծված է, նույնն է, ինչ որ եղել է նախկին ժամանակահատվածներում, բայց շատ ավելի այլասերված, ավելի այսպես վախեցնող, ահաբեկող մարդկանց մեթոդներով։ Ես իմ գործունեությամբ, իմ փորձով առնչվել եմ շատ ընտրություններին, բազմիցս քննադատել, խնդիրներ ենք վերհանել եւ այլն, եւ պետք է ասեմ, որ այս համակարգը հիմա որ ստեղծված է, նույնն է, ինչ որ նախկինում իր մեխանիզմով պարզապես մեկ տարբերություն կա խաղաղության, ճակերտներում ասենք, եւ ժողովրդավարության, սրտիկների ու պաչիկների լոզունգների ներքո եւ պերաշկի ուտելով։ Սա է, այսօր ուղեկցվում է մեր այսօրվա նախընտրական քարոզարշավը, բայց ամենակարևորը այն, ինչ երկրում ստեղծված է որպես համակարգ եւ այս համակարգված մեխանիզմը հստակ աշխատում է ու ես այստեղ հարց ունեմ Հայաստանի իրավապահ մարմիններին, օրինակ գլխավոր դատախազին, քննչական կոմիտեի ղեկավարին, կան կոնկրետ մարդիկ, որոնք համակարգում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական քարոզարշավը, Նիկոլ Փաշինյանի վարչապետի ղեկավարությամբ, Լիլիթ Մակունց, Արայիկ Հարությունյան, Սուրեն Պապիկյան, ինչ շատ հետաքրքիր է, օրինակ այս մարդիկ կանչվելու են գոնե հարցաքննության, ձերբակալվելու են այս մարդիկ։ Եթե ընդդիմությունը սա աներ, հիմա մի անգամից միջոցներ էին ձեռնարկել, բոլորին ձերբակալել էին, բացահայտել էին, ձայնագրությունները հրապարակել էին, բանավեճեր էին կազմակերպել, Պետրոսին կզած տեղից բերել էին, այս ամեն ինչը մեկնաբանել էր։ Հիմա հարց է առաջանում, դուք իրականացնելու եք իրավական հայտարարում եք իբր իրավական համակարգ է, աշխատելու է այս մեխանիզմը, թե ոչ։ Ես տվեցի կոնկրետ անուններ այս պաշտոնատար անձանց, որոնք կոնկրետ ներգրավված են նախընտրական քարոզչությունը քաղաքացիական պայմանագրի կազմակերպելու հարցում եւ հենց հիմա էլ հենց այս պահին էլ տեղի է ունենում այդ նախընտրական հավաքը արմավիրում, որի վերաբերյալ ես այս հրապարակումները արեցի։ Ուզում եմ նաև ասել վերջում, որ մենք շարունակելու ենք փաստահավաք աշխատանքները մեր քաղաքացիներին պաշտպանելու համար այս իշխանության ահաբեկումներից եւ սպառնալիքներից, բայց ամենակարևորը պետք է նկատի ունենք, տեսեք, գործում է արդեն համակարգված սխեմա, եւ սա ունի դերերի հստակ բաշխում եւ իսկ ինչ վերաբերում է արդեն այդ դերակատարներին, այս փաստը հենց բավարար է, ես որպես մասնագետ եմ ասում, որպեսզի սկսվի քրեական վարույթ եւ այո, առնվազն ինձ շատ հետաքրքիր է, արդյոք հարցաքննության կկանչվեն այն անձին, ում անունները ես քիչ առաջ տվեցի, եթե այդպիսի սխեմա իրականում գոյություն չունի։